Իրավունքների ու անվտանգության հարց։ Արցախյան այսօր ակարքով է Եվրոպա մեկնել ասեության արտգործնախարար Միրզոյանն այսօր հանդիպել է Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Դունյա Միատովիչին, որը նախորդին ի դեպ պատրաստակամություններ հայտնել մեկնել Արցախ տեղում ծանոթանալու արցախայերի խնդիրներին։ Հանդիպումը կայացել է Բլեդի համաժողովի շրջանակներում նախարար Միրզոյանի մասնակցությամբ, ուրեմն տեղի ունեցել պանելային քննարկում։ Այստեղ ինքը հայտարարել է ներողություն եմ խնդրում հանդիպմանը Միատովիչ հետ։ Երկուստեք ընդգծվել է Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի 8 ամսից ավել շարունակվող ապօրինի արգելափակման, իսկ հունիսի 15-ից Լեռնային Ղարաբաղի լիակատար շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար ճգնաժամը, Լեռնային Ղարաբաղի բնակչության ծանր պայմաններն ու մարդու իրավունքների խախտումները, ինչպես նաև իրավիճակի հաղթահարման հրատապությունը։ Արտգործնախարարը շեշտել է, որ Ադրբեջանն իր գործողություններով բացահայտի ցույց է դնում իրական նպատակը Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտումների իրականացումը։ Արտգործնախարարը ողջունել է Լեռնային Ղարաբաղում տիրող հումանիտար իրավիճակի վերաբերյալ նախորդին, ինչպես նաև Լաչինի միջանցքի արգելափակումից ի վեր ԵԽ մարդու իրավունքների հանձնակատարի կողմից արված հայտարարությունը, միաժամանակ ընդգծելով հանձնակատարի մանդատի ԵԽ գործիքակազմի շրջանակներում հնարավոր քայլերի անխոչընդոտ իրականացումը։ Հանրադարձ է կատարվել նաև մարդու իրավունքների պաշտպանության հարցերում ԵԽ հանձնակատարի գրասենյակի հետ Հայաստանի արդյունավետ փոխգործակցությանը։ Ավելի վաղ, նույն այս հանձնաժողովի շրջանակներում պանելի ժամանակ Արարատ Միրզոյանը մի ելույթ ունեցավ, որը ազնիվ լինենք շատ անկեղծ եւ բաց էր։ Անվտանգության նոր ճարտարապետներ, ովքեր պանելային քննարկման ժամանակ Միրզոյանը հայտարարեց մեջբերեմ. «Մենք ժողովուրդներս միավորվեցինք եւ ստեղծեցինք ՄԱԿ-ը»։ Դրա շրջանակներում կամ դրան զուգահեռ մենք ստեղծեցինք բարձրագույն իրավականատիանը, արդարադատության միջազգային դատարանը։ Եվ այն ընդունեց երկու որոշում, ըստ որի Ադրբեջանը պետք է անցանելիություն ապահովեր Լաչինի միջանցքով, և ինչ տեղի ունեցավ։ Ոչինչ, այնպես որ խնդիրը կառույցները չեն, մենք պետք է կանոնները հարգելու պատասխանատվության զգացում ունենանք, քանի որ դրա այլ ընտրանքը քաոսն է, քանի որ այլ ընտրանքը մի իրավիճակ է, երբ ուժն է ծնում իրավունք, և դուք գիտեք, միշտ կարող է լինել ուժեղից ավելի ուժեղը, մեջբերման ավարտ։ Այսպես իրական հարց է կանգնում. ՄԱԿ-ը կա թե չկա։ Արդյոք Պոտսդամի կոնֆերանսից հետո ձևավորված համաշխարհային ստատուս քվոն այլևս չկա ու կարիքն ունենք համակերպվել այդ փաստի հետ, ստիպված լինելով սпасել նոր աշխարհակարգին կարգավորումներից օգտվելու համար։ Եվ արդյոք այդ կոնտեքստում Ֆրանսիան, որը պատրաստվում է դիմել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին բանաձևի անցկացման համար, կկարողանա հաջողել փլվող աշխարհակարգի պայմաններում։